Հրապարակը ՊՆ-ի իր աղբյուրներից տեղեկացել է, որ 2022 թվականից հետո Պաշտպանական գերատեսչությունում այսպես կոչված ստուկաչների ինստիտուտ է ձևավորվել։ Ամեն զորամասում նախարար Պապիկյանը նշանակել է 1 հոգու, որը եղել է իր աչքն ու ականջը։ Այդ անձը պետք է պարզեր, թե ով ինչ քաղաքական հայացքներ ունի, ինչ է մտածում իշխանությունների մասին եւ այլն։ Մի քանի զորամասերում պալիտ են արել ստուկաչներին, ընդ որում կարելի է ասել իրենք են իրենց պալիտ արել, քանի որ այնքան են հարցեր տվել ու սադրել զորքին զինծառայողների քաղաքական հայացքներով հետաքրքրվել, որ պարզ է դարձել նպատակը։ Թերթին պատմել են, որ բացահայտված լրտեսների նկատմամբ որոշ տեղերում պատժիչ գործողություններ են իրականացվել։ Հրապարակը գրում է. օրերս Պաշտպանական գերատեսչության ամենաբարձր օղակներից ներքին հրահանգ է իջեցվել անձնակազմին։ Խորհրդարանական ընտրություններին ներգրավվածության հարցով ներկաբացակաանել բանակում։ Այն է հասկանալ, թե ովքեր են կատարել հունիսի 7-ից առաջ իջեցված հրահանգը, ովքեր չեզոքտիր գրավել եւ հատկապես բացահայտել սաբոտաժ անողներին։ Հրահանգը չկատարողներին, որոնց հորդորելու են ազատման դիմումներ ներկայացնել։ Նրանք, ովքեր եռանդով են կատարել վերևից իջած հրահանգը, առաջխաղացում կունենան։ Նրանք, ովքեր թերացել են, պաշտոնի իջեցում։ Թերթը դեռևս նախընտրական շրջանում գրել էր, որ բանակում անձնակազմի ներքին հրահանգավորման պատասխանատվությունը դրված է եղել ոչ միայն զինվորական հրամանատարների, այլև տվյալ տարածքների ուժայինների վրա, որոնք համակարգել են ընտրություններին ՔՊ-ի համար ձայն բերելու գործընթացը։ Երբեմն ընտանյոք հանդերձ ներգրաված են եղել եւ ակտիվ դերակատարում ունեցել։ Իսկ քվեարկության օրը համակարգել են շարքայիններին տեղամաստ անելու գործն ու վերահսկել, թե ինչպես են քվեարկում ծառայողները։ Ժողովրդի տեղեկություններով վարչապետի աշխատակազմում փոփոխություններ են սպասվում։ Նիկոլ Փաշինյանի երբեմնի ամենավստահելի կադրերից մեկը Արայիկ Հարությունյանը նշանառության տակ է։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի դիրքերը նոր կառավարության ձևավորման գործընթացում զգալիորեն թուլացել են, եւ մեծ է հավանականությունը, որ նա չի վերանշանակվի նույն պաշտոնում։ Թերթի տեղեկություններով Արայիկ Հարությունյանը երկարատև արձակուրդի է մեկնել։ Հուլիսի 1-ից մինչև հուլիսի 24-ը ներառյալ, ինչ իշխանական շրջանակներում արդեն կապում են սպասվող կադրային փոփոխությունների հետ։ Ըստ նույն աղբյուրների վարչապետի աշխատակազմի ղեկավարի պաշտոնում ամենահավանական թեկնածուն Լիլիթ Մակունցն է, որը համարվում է Նիկոլ Փաշինյանի ամենավստահելի թիմակիցներից մեկը։ Արայիկ Հարությունյանի նշանակած մի շարք պաշտոնյաներ արդեն արձակուրդի դիմումներ են ներկայացրել, իսկ նրանք, ովքեր դեռ չեն գրել, գտնվում են անորոշ վիճակում, սպասելով նոր կառավարության կազմավորմանը եւ հնարավոր կադրային որոշումների հրապարակմանը։ Փաստը գրում է Նիկոլ Փաշինյանը, որ նույնիսկ ԿԸՀ վիճարկվող տվյալներով հունիսի 7-ի քվեարկությանը մասնակցած քաղաքացիների հազիվ 49%-ի ձայներն է ստացել, նորից ինձ մանդատ են տվել թեզն է շահարկում։ Նա օրերս վերստին սպառնալիքների տարափ է տեղացել ընդդիմադիրների հասցեին, թե այս կանեմ, այն կանեմ, դե հասկանալի է նստեցնել ու նեզրկել, ջախջախել, ու մեկ էլ թե ժողովուրդն ինձ ասել է, ժողովուրդն ինձ մանդատ է տվել։ Ստոպ, չի տվել, չի ասել։ Բայց նախ Նիկոլ Փաշինյանը իրավապահ համակարգի առավել եւս դատական համակարգի կարգադրիչը չէ։ Նա իրավունք էլ չունի կարգադրելու, էլ չենք ասում պատժաչափեր ու պատժատեսակներ թելադրելու։ Առհասարակ, երբ կառավարության ղեկավարը սկսում է կարգադրել, թե ում բռնեն, ով նստի ու որքան նստի, դա ինքնին նշանակում է, որ նա իր լիազորություններն անցնում է։ Չնայած նորություն չէ, սակայն կա ոչ պակասիական հիմնական պահ։ Ժողովրդի անունից խոսելու իրավունք ուտեղ Փաշինյանն այլևս չունի։ Շատ պարզ պատճառով ժողովրդից ստացած մանդատ չունի ժողովուրդն առհասարակ ամբողջությունն է։ Իսկ Փաշինյանին կրկնենք անգամ յուրային ԿՀ տվյալներով ձայն էր տվել քվեարկության մասնակիցների հազիվ 49%-ը։ Եթե բոլոր ընտրողների հաշվարկով դիտարկենք, ապա նույնիսկ հազիվ 23-ից 24%-ը։ Ինչպես էլ հաշվես, դա 100, այսինքն ժողովուրդ չի անում։ Դաժան իրողությունն այն է, որ ժողովրդի պարզ մեծամասնությունը նրան Նիկոլ Փաշինյանին մերժել է։ Մաթեմատիկան ասում է, որ 51-ը մեծ է 49-ից, այնպես որ պետք չէ բոլոր տեսակի անձնական քաղաքական վրեժխնդրություններն ու անօրինականությունները գցել ժողովրդի գրպանը։ Հրապարակը գրում է. խորհրդարանական ընտրություններից հետո իշխանական վերնախավի ճիշտքան ըստ որոշ տեղեկությունների չի շրջանցի նաև Երևանի վարչական շրջանները։ Առաջիկայում փոփոխություններ են սպասվում նաև վարչական ղեկավարների շրջանում։ Չի բացառվում, որ գրեթե բոլոր վարչական ղեկավարներին կփոխեն, սակայն առաջին պլանում այն վարչական շրջանների ղեկավարներն են, որոնց տարածքներում ԿՊ-ն հունիսի 7-ի ընտրություններում քիչ ձայներ է հավաքել։ Բանն այն է, որ եթե ԿՊ թվանկարչությունը հանվի, ապա իրականում մայրաքաղաքում ԿՊ-ի համար բավականին տխուր պատկեր է գրանցվել։ Եվ դա շատ լավ գիտի իշխանությունը ու սրանով է պայմանավորված, որ Նիկոլ Փաշինյանը ընտրությունների գիշերը չսպասելով արդյունքների մասին ԿԸՀ թվերին Երևանից ստացված մի քանի տվյալից հետո շտապեց ասուլիս տալու հայտարարել, որ իրենք հաղթել են ու միանձնյա իշխանություն են ձևավորելու։
ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանի մերձավոր շրջապատից հրապարակը տեղեկացել է, որ վերջինս մտադիր է վերցնել պատգամավորական մանդատը։ Նա ԿՊ նախընտրական ցուցակում 28-րդն է, ասում են լուրեր են շրջանառվում, թե առաջիկայում Երկրապահ կամավորականների միությունը, որի նախագահը Սասուն Միքայելյանն է, լուծարվելու է, կառույցը վերանվանվելու է վետերանների միություն։ Սա ևս ըստ էության ադրբեջանական պահանջների կատարման շարքում է։ Միքայելյանը 3 թերթին հորդորել է չշտապել։ Ժամանակը կգա կիմանաք, վերցնում եմ մանդատը, թե չէ, ասել է նա։ Իսկ ԵԿՄ-ն փակվելու լուրերի առնչությամբ էլ ասել է, որ լուրջ չվերաբերվեն, 4 տարի է խոսում են այդ մասին։ Թերթը հիշեցնում է ԿՊ քաստինգի ժամանակ, երբ վարչությունը քննում ու ցուցակագրում էր առաջին 50-յակում ընդգրկված տեխնացուներին, փակ նիստի ժամանակ 20 հոգանոց վարչությունից որևէ մեկը հարց չէր տվել Միքայելյանին։ Միայն Նիկոլ Փաշինյանն էր հետաքրքրվել, եթե պետք լինի կհրաժարվես մանդատից, կամանդիր։ Միքայելյանը պատասխանել էր. «Կարամ հիմա էլ հրաժարվեմ, մանդատ не так дорогой», որից հետո ձայների մեծամասնությամբ հավանություն էին տվել Միքայելյանի թեկնածությանը։ Հավանաբար հիմա կամանդիրը սպասում է, թե ինչ կպահանջի իրենից գլավնակամանդուիշչին։ Փաստը գրում է. Հայաստանի արտաքին առևտրի ոլորտում նկատվող միտումները վկայում են այն մասին, որ տնտեսության արտաքին հատվածում շարունակում է պահպանվել զգալի անկայունություն, իսկ վերջին ամիսներին վիճակագրական տվյալները ոչ միայն չեն հաստատում կայուն վերականգնման արկայությունը, այլև ցույց են տալիս, որ արտաքին առևտրի աճի նախկին մոդելն աստիճանաբար սպառում է իրեն։ Այսպիսի իրավիճակի պատճառներն ինչպես ներքին են, այնպես էլ արտաքին, հատկապես հաշվի առնելով, որ նոր միտում են ձևավորում Ռուսաստանի կողմից Հայաստանից մի շարք ուղղություններով ապրանքների ներմուծման սահմանափակումները։ Ավելին, 2026 թվականի առաջին 5 ամսվա արդյունքները փաստում են, որ Հայաստանի արտահանման եւ ներմուծման համակարգերը շարունակում են գործել բարձր տատանողականության պայմաններում, մեծապես կախված լինելով սահմանափակ թվով ապրանքախմբերից, միջազգային շուկաների կոնյունկտուրայից, վերաարտահանման գործարքներից, ինչպես նաեւ տարածաշրջանային քաղաքական գործընթացներից։ Առաջին հերթին մտահոգիչ է արտահանման ոլորտում արձանագրված իրավիճակը։ Չնայած այն հանգամանքին, որ 2026 թվականի մայիսին արտահանման անկման տեմպերը որոշակիորեն մեղմվել են, ապրիլին արձանագրված 22.8% անկումից հասնելով 11.5%-ի, ընդհանուր պատկերը շարունակում է մնալ բացասական։ Հունվար-մայիս ամիսների կൂട്ടակային ցուցանիշը կազմել է -3.7%, այն դեպքում, երբ հունվար-ապրիլին անկումը կազմել էր -1.9%։ Այս թվերը ցույց են տալիս, որ տարվա սկզբին արձանագրված որոշակի ակտիվացումը չի վերածվել կայուն եւ երկարաժամկետ միտման, այլ կերպ ասած տնտեսության արտաքին հատվածում բացակայում են այնպիսի հիմնարար գործոնները, որոնք կարող էին ապահովել արտահանման ինքնաբավ եւ շարունակական աճ։ Արտահանման ոլորտում ստեղծված իրավիճակը հատկապես կարեւոր է այն պատճառով, որ վերջին տարիներին Հայաստանի տնտեսական աճի զգալի մասը պայմանավորված էր արտաքին առևտրի աննախադեպ ակտիվացմամբ։ Սակայն այժմ ակնհայտ է դառնում, որ այդ աճը զգալի չափով կառուցված էր ոչ թե տեղական արտադրական ներուժի խորացման, այլ վերաարտահանման, միջազգային պատժամիջոցների վերադասավորումների, լոգիստիկ նոր երթուղիների ձևավորման եւ առանձին ապրանքախմբերի ժամանակավոր բարձր պահանջարկի վրա։ Երբ այդ գործոնների ազդեցությունը թուլանում է, անմիջապես ի հայտ են գալիս արտաքին հատվածի կառուցվածքային խնդիրները։